Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Նախ մինչև ծրագրին անցնելը, խնդրում եմ բոլորիդ բաժանորդագրվեք մեր YouTube-յան էջին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և արագ ինֆորմացիա։ Հիմա կանցնենք մեր բուն թեմաներին։ Նախ ուզում եմ բոլորիդ ուրախացնել, ճիշտ է, դա մի փոքր նշույլ է, բայց ուրախացնել մի լավ լուրով, որ կա այլ ընտրանք, որով մենք կարող ենք Հայաստանի, Սփյուռքի և Արցախի համար, հետագայում նաև իհարկե այս ծրագիրը կարող է տարածվել ոչ միայն Արևմտյան Հայաստանի Կիլիկիայի, այլև հայկական մյուս հողերի վրա, բայց հիմա դա Սփյուռքի պարլամենտի ստեղծումն է, որը բավական մեծ օգուտ կբերի թե հայրենիքին, թե Արցախին, թե Սփյուռքին։ Հիմա մի երկու խոսքով կներկայացնեմ, անկյունում նշված է hiid.org կայքը, որով կարող եք դուք մտնել և անձամբ ծանոթանալ, ես ուղղակի կարճ կներկայացնեմ, ինչ է իրենից ներկայացնում։ Նախ ասեմ, որ այս կայքում կան տեղեկություններ մի քանի լեզուներով, անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, իսպաներեն, մի խոսքով, հայերեն, ցանկացած լեզվով կարող եք դուք տեղեկանալ։ Ուղղակի ես ուզում եմ մի փոքր ներկայացնեմ, ինչ է իրենից ներկայացնում։ Նախ ասեմ, որ այդ կայքը, այս ընդհանուր գաղափարը ԱՄՆ-ի հայ դատի ղեկավար Հարութ Սասունյանի և նրանց խմբի նախաձեռնությամբ է ստեղծվել, մարդ, որը միշտ պայքարել է հայ դատի հայերի համար, միշտ հայրենասեր մարդիկ են, որոնք առաջ են տանում հայկական հարցը աշխարհով մեկ, նրանք ստեղծել են մի լավ խումբ, ես խոսել եմ պարոն Սասունյանի հետ, բավական լավ ֆորմատ է, ինչ է իրենից ներկայացնելու, ասենք Սփյուռքի կամ Հայաստանի տարբեր մասերում, մարդիկ սկզբնական շրջանում դուք անդամագրվում եք, և քարտի համար, պլաստիկ քարտի մնացած ծախսը և ինֆորմացիա ամեն ինչի համար վճարում եք ընդամենը $15, որով դուք լինում եք Սփյուռքահայ պարլամենտի, ասենք, մասնակից անդամ, դուք ընտրում եք տեղական հանձնաժողով, դուք մասնակցում եք պարլամենտի ընտրությանը, ասենք տեղում հանձնաժողովները լինում են 3-4 հոգուց, ասենք նախագահ, գանձապա, քարտուղար, նրանք զբաղվում են բոլոր ոլորտներով, այսինքն դուք կարող եք ոչ միայն պարտադիր մինչև ԱՄՆ գրել էլեկտրոնային կայքով, կարող եք տեղում, ասենք, ծանոթացնել ձեր նախաձեռնությունները, առաջարկությունները, նրանք զբաղվելու են ցանկացած, պարլամենտը զբաղվելու է ցանկացած հարցով, սկսված ասենք առաջարկություններ, նորարարություններ, տուրիզմ, առողջապահություն, ուսուցում, մի խոսքով հայ մշակույթի տարածում, արշավներ, բազմապրոֆիլ, ինչպես նորմալ երկրների, ասենք երկրի խորհրդարանը, որ նորմալ երկրների, ոչ մեր նման, որ պետք է զբաղվի պետության հատուկ գործողություններով, և ընտրությանը մասնակցելու համար տարածաշրջանում կետերը արդեն դուք կկարդակ ինչ հիմունքով է լինում, որտեղ երկար որ պատմեմ, ես հասկանում եմ, որ բոլորիդ համար ծանձրալի կլինի։ Մի խոսքով սա այն ֆորմատն է, որը չէր արել Սփյուռքի նախարարությունը բազմ տարիներում և Սփյուռքի հանձնակատարը, որ ընդհանրապես չգիտենք ինչու համար է, սա նախաձեռնում է ԱՄՆ-ի հայ դատի կողմից։ Սա շատ լավ բան է, խնդրում եմ բոլորիդ բաժանորդագրվեք, որպեսի մասնակից լինեք Հայաստանի, Սփյուռքի և Արցախի կյանքին, որը սա ապագան է մեր ալտերնատիվի, որ չասեք միևնույն է ինչ ճանապարհով լինի, ընտրվելու են, ընտրվել են։ Ես ուղղակի չեմ ուզում այսօր խոսել և որոշել եմ այլևս չխոսել այս Հայաստանի իրավիճակների մասին, քանի որ քննադատել չքննադատելը միևնույն է, մարդիկ անում են այն, ինչ իրենց ռուսները հրամայում են, դրա համար միայն քննադատելով ոչինչ չի լինելու։ Ես խնդրում եմ բոլորիդ գործել նաև այն ուղղությամբ, սա թող եթե կարող է գոնե 1% լավ բան անի, իսկ Սփյուռքի պարլամենտն էլ իր կողմից որպես հավելյալ, այսինքն սա մեր երազանքների մի պահն է, որ ես մի պահ ասում եմ Արևմտյան Հայաստան անկախ պետություն պետք է լինի, որ Հայաստանին թիկունք, սա նաև մեկ ալտերնատիվ ձև է, որը ցույց է տալիս, որ կարող ենք ունենալ նաև այլ պարլամենտ, այլ ղեկավարման օրգաններ, որոնք կարող են ի նպաստ հայ ժողովրդի, թե Հայաստանում, թե Սփյուռքում, թե Արցախում գործել։
Խնդրում եմ, ինքներդ կարող եք բացել, նայել, բաժանորդագրվել, կապ չունի որտեղ եք ապրում, երկրի որ մասում եք ապրում, բոլորդ հավասար իրավունքով եք։ Եվ լավ է, որ ամբողջ ընտրությունը ամեն ինչը լինելու է էլեկտրոնային ձևով, դուք կարող եք նաև էլեկտրոնային ձևով ձեր առաջարկը բողոք ամեն ինչը կարող եք ասել։ Թե տեղական մարմին, թե ընդհանուր, սա խնդրում եմ նայեք ֆորմատը, եւ եթե ձեզ դուր կգա, ինձ թվում է դուր կգա, որտեղ բավական լավ, բավական դեմոկրատական սիստեմ է, դրա համար պետք է առաջ տանենք այս գաղափարը հանուն մեր ազգի, մեր ապագայի, Արցախի, Սփյուռքի եւ ընդհանուր հայկական ներուժի։ Ինչու է սա ավելի լավը, քան հայկական Հայաստանի Հանրապետության պարլամենտը, բացատրեմ, որտեղ բոլոր անդամները ամեն մեկը նստելու են տարբեր երկրներում, խմբերը տարբեր երկրներում են։ Այսինքն, եթե Հայաստանի պարլամենտի վրա կարող են ինչ-որ ազդեցություն ունենալ Ռուսաստանի կամ ինչ-որ թուրքական, մի խոսքով, մի քանի ծառայություններ, ճնշումներ, պետություններ, սա Սփյուռք է, ամեն երկրում նստած են, նրանց ձեռքերը այդքան երկար չէ, որ Ամերիկայում կամ որևէ տեղ ճնշում գործադրեն հայկական պարլամենտի վրա։ Իսկ հայկական պարլամենտը կունենա հաստատ համոզված եղեք, Սփյուռքի պարլամենտը կունենա շատ բարձր, բավական բարձր նախաձեռնություն ավելի դեմոկրատիզով, ավելի բաց ցուցադրելով։ Եվ ուզում եմ ասել, որ պետք է, եթե ցանկանում եք հայրենիքին օգուտ տալ, անպայման պետք է լինեք, ընտրությանը մասնակցեք, ակտիվ լինեք, քանի որ չի կարող, ասենք 10,000 հոգի կամ 5,000 հոգի գրանցվածով լինի պարլամենտ, դա ուղղակի կլինի կուսակցություն։ Դրա համար անհրաժեշտության համար պետք է մոտ 7 միլիոն հայ գրանցվի, չնայած աշխարհում շատ-շատ են հայերը, բայց գոնե 7 միլիոնի դեպքում, որպեսզի ինքը ունենա ձայն, ինքը ունենա ուժ, ինքը ունենա ամրություն եւ քանակական թվականակի մեծություն, որպեսզի ցանկացած դեպքում չփորձեն, ասենք, խառնել, ասել 50,000 մարդու խոսքը ինչ ենք լսել, ինչպես ցանկացած իշխանությունը միշտ ասում։ Էլի եմ կրկնում, չեմ անդառնալու իշխանություններին, որտեղ անհետաքրքիր են այլևս նրանց քննադատել, լավ ասել, վատ ասել, միևնույն է, ամեն այն, ինչ իրենց հրաման են տալիս։ Ահա այսքանը լավ լուրի մասին։ Հիմա շարունակեմ հաջորդ լուրերի մասին։ Ռուսաստանը Կուրիլյան կղզիներում Պուտինը հայտարարում է, որ 10 տարի լինելու է 10 տարի լինելու է ազատ տնտեսական գոտի եւ հարկ են տալու միանվագարկ 7-6% չափով։ Նա նախորոք նշում է, որ դա չի լինելու այնպես, որ ֆիրմաները գրանցեք ու այդտեղից փախնեք, այլ գրանցեք ու այդտեղ աշխատեք։ Հիմա ասեմ, սա ինչի համար է նանում։ Քանի որ նա 3 իբրև թե նոր է քնից արթնացել, զարմացած ասում է, տարօրինակ է, որ մինչև այժմ մեր հետ Ճապոնիան չունի բարեկամության եւ սահմանների ճանաչման պայմանագիր։ Ինչն է տարօրինակ, Հայաստան Արցախի չափ տարածք է նվաճը Ճապոնիայից, այդքանից հետո քո հետ սահմանի ճանաչման պայմանագիր պիտի ունենա, եւ այս ամբողջը նա ուղում է Կուրիլյան կղզիներ նրա համար, ես ձեզ ռեալ թվեր եմ ասում, որը հենց ստանում եմ տեղի մարդկանցից, շատ չնչին։ Կուրիլյան ամբողջ կղզիներում, որը Արցախի Հանրապետության չափ է, ես որ միշտ ասում եմ Արցախի Հանրապետություն, ի նկատի ունեմ 11,500, 13,300 գրանցվածը, ոչ թե այսօրվա բռնազավսված տարածքներից մնացած 3,170-ը։ Ուրեմն նա Արցախի Հանրապետության չափ է, 11,500 կամ 11,700 ապրում է ռեալը, ընդամենը 2,000 մարդ։ 2,000 բնակիչ ունի, պատկերացնու՞մ եք, չէ՞։ Եվ 2000 բնակիչ ունենալով այդ տարածքը նվաճվել է 45 թվականին եւ մինչեւ այսօր այդ տարածքում ոչինչ չի արվել։ Եվ դրա համար դեր զարմանում եմ, որ Ճապոնիան իր հետ պայմանագիր չի կնքում։ Իսկ սա անում է նրա համար, որովհետեւ Կուրիլյան կղզիները վաղ թե ուշ գոնե 2 հատ, ինչպես պահանջում է Ճապոնիան Կունաշիրը եւ Շիկոտանը, Ռուսաստանից դուրս է գալու։ Գոնե 2 հատ, այլ չեմ ասում ամբողջը, չեմ խոսում Սախալինի մասին։ Սա այսպիսի ֆորմատով։ Հիմա ներկայացնեմ վիճակ Աֆղանստանում, որ անընդհատ թալիբներն են հիմա սկսում խոսել, թե գրավել են Փանջերը, գրավել են Փանջերը, չեն գրավել, հարգելիներս։ Փանջերի մի գավառն են գրավել, այլն էլ շատ փոքր։ Ուրեմն ինչ է կատարվում այնտեղ։ Քանի որ ինտերակտիվ քարտեզները ցույց են տալիս, որ նրանք չեն գրավել ընդամենը որոշ ճանապարհումի, բավական դժվար անցանելի տեղ է։ 3 ինֆորմացիա հասավ, բավական ճշգրիտ, որ ռուսական, այսինքն պրոռուսական ուժերը, ինչպես Ահմադ Մասուդներ, տաջիկեր, նրան միացել են դուստումի տղան, ուզբեկա, տաջիկա, թուրքական խմբերով, նրանք ընդամենը կազմում են, այսօրվա դրությամբ կազմում են 27,000 զինվոր։
Այսինքն 5-ը, 6-ը, 3-ը լրիվ սխալ թիվ էին։ Ռուսները, ուզբեկների, տաջիկների հետ մեկտեղ բավական մեծ քանակությամբ զենք ու զորք են լցրել այնտեղ։ Բայց դա ոչինչ չի որոշելու, այլ եմ կրկնում, որովհետև տեսեք ինչ է արել։ Քանի որ երկու օր առաջ ասացի, որ հետ են եկել թալիբները, սրանք գրավել են, Ահմադ Մասուդը առաջարկություն է արել, զարմանալի առաջարկություն, տեսեք։ Նա առաջարկում է, եթե հանձնվի, երկրի կառավարման 35%-ը հանձնեն իրեն։ Չհաշված պետական պոստերը գումարած եւ տարածքային մարզպետներն ու տեղակալները։ Իհարկե, որը ընդունելու չի լինելու Աֆղանստանի Թալիբան ղեկավարության համար։ Հիմա ասենք Թալիբան ղեկավարությունը։ Ես ամիս ու կես առաջ նշել էի, որ այս խաղի կանոններում, ինչպես բոլոր պատերազմներում, տարածաշրջանային առանց մեծ ջանք գործադրելու հաղթում է Իրանը։ Ինչու՞, որտեղ Իրանը միշտ ունի կայսերական գաղափար եւ կայսերական մտածողություն եւ շատ նուրբ քաղաքականություն։ Կրկին անգամ հիշեցնեմ, ովքեր չեմ տեսել իմ հաղորդումները կամ ուշադիր չեն եղել, Իրանը տարածաշրջանում եղել է, կա ու ապրում է 5000 տարի, մերդ հավասար։ Իրանի կողմից մենք եղար չենք տեսել, այո, պատերազմներ տեսել ենք արյունահեղություն, բայց եղար չէ։ Եղել է մի քանի անգամ, որ Իրանն է եղել Հայաստանի կազմում Տիգրան Մեծի ժամանակ, մի մասը Գագիկ առաջին մեծ թագավորի ժամանակ, հիմնականում Հայաստանն է եղել։ Չնայած Իրանի իշխանության ժամանակ, նույնիսկ Դավիթ Բեկի Մխիթար Սպարապետի ժամանակ, Արցախի Խամսայի, այսինքն 5-ի մելիքությունները ունեցել են ինքնավարություն հենց Պարսկաստանի կողմից, որպեսի պայքարեն թուրք թշնամու դեմ։ Ռուսները գրավելով Հայաստանը ընդհանրապես վերացրեցին Արցախի մելիքությունները։ Սա որպես հիշեցում։ Իրանը իր հավասարակշռված քաղաքականությամբ այսօր լավ դեր ունի Հայաստանում, ոչ մեկ Հայաստան դուրս չի գա Իրանի պարզը, Ադրբեջանում, որոնք նույնպես վախենում են դուրս չեն գա, եւ տարածաշրջանի այլ երկրներում։ Նա որպես կայսերական հոգի հաղթեց Իրաքի պատերազմ, Իրաքին պարտվել էր, բայց իր քաղաքականության շնորհիվ այսօր Իրաքում տիրում է պարսկական իրանական զորքերը, նա հաղթում է Սիրիայում, Սիրիայում են տիրում, հիմա կկապեմ ամբողջ իրար հետ, Սիրիայում կա 60 հազարանոց իսլամական հեղափոխության զինվորներ եւ իր ձեռքով կա պրոքսի բանակ 70 հազար Լիբանանի հարավում Հզբոլա։ Էլ չեմ ասում Գազայի եւ մնացած սեկտորներում Յեմենի հուսիտների ղեկավարությունը, որի դեմ արաբական ամբողջ կոալիցիան պարտվում է մինչեւ այժմ, նույնիսկ մահանում են շեյխեր։ Հիմա տեսեք, հայտարարեց Թալիբանը, որ մենք երկիրը ստեղծում ենք իրանական համակարգով։ Այսինքն, երկիրը կոչվում է Աֆղանստանի Իսլամական Հանրապետություն կամ Էմիրատ, բայց համակարգը լինում է իրանականը, քանի որ երկրի ղեկավար նշանակված մարդը լինում է գերագույն հոգևոր եւ քաղաքական մարմինը, ինչպես Իրանում Այաթոլլան։ Իսկ ղեկավարներից միայն մի հոգու նկարն են ցույց տալի Արբարատիի անունը, որը նշանակում է եղբայր, իսկ մնացած տեղակալները հիմնական շատ հետաքրքիր է լինելու ներ հատուկ ծառայության ղեկավարը եւ պաշտպանության նախարարը, նրանք իրանցի են, ազգությամբ հենց իրանցի են, բնակվում են հիմա Իրանում։ Այսինքն մինչ այդ ռուսների կողմից, բոլորի կողմից ցուցադրվում էր, որ Ամերիկան, մենք, ռուսը, մեր շպիոնը, թուրքի շպիոնը, սանա, Թալիբանը, Պակիստանի շպիոնը, պարզվեց, որ Իրանը հոյակապ փայլուն հաղթանակ տարավ Աֆղանստանում, փայլուն ուղղակի չկորցնելով ոչ մի զինվոր։ Այդ քաղաքականությունը այսպեսին է լինում՝ հերատես, երկարատև ու զսպված։ Այսինքն պետությունը ամբողջ հիմունքով լինում է իրանական համակարգի, բնականաբար եթե ուժային ծառայությունները պատկանելու են Իրանին, նա ավելի շատ լինում է իրանական ենթակայություն, այո, անկախ, բայց իրանական ենթակայություն։ Իսկ կառավարությունը, որպեսզի հանդարտեցնի կրքերը, խոսք է տվել, որ իշխանության մեջ կլինեն ազգային փոքրամասնությունների անդամները, ինչպես ուզբեկ, տաջիկ, հազարացի, բայց իրականում ոչ մեկին չեն ընտրել։ Հազարացի կարող է մի քանի հատ, քանի որ նրանք թուրք չեն, մոնղոլ են, մամետական, իսկ տաջիկ ու ուզբեկ հաստատ չեն ընտրելու։ Սա այսպիսի մի հատ հետաքրքիր բան։ Հիմա շարունակեմ նույն ուղղությունը Սիրիայի տարածքում։ Սիրիայի տարածքում ռուսական ուժերը կրակ են բացել իրանական ջոկատների, իսլամական ջոկատի մարտիկների վրա։ Ես ինչպես մի ամիս առաջ նշել էի, ռուսները վերցնում են ինֆորմացիան իբր Իրանի դաշնակիցներ, հանձնում են Իսրայելին, Իսրայելը ռմբակոծում է Իրանյան դիրքերը։
իրանական կողմնորոշման։ Իսկ իրանական զինվորները մնում են Սիրիայում, որպիսի հակակշիռ Բաշար Ասադը պահի ռուսները լրիվ չօկուպացնեն։ Չնայած ռուսներն են օկուպացրել, բայց 70 հազարանոց իսլամական հեղափոխության զինվորները բավական մեծ դեր են խաղում։ Այս առիթից օգտվելով հիմա Սիրիա սկսել են ռուսներն են գնդակոծում Իրանին, պարզ է, որ իրենց թուրքերի հետ դուրս կան։ Թուրքերը բավական ետ մղված վիճակ են պահում, նրանց է պատկանում Աֆրինի տարածքի մոտ 2300 քառակուսի Իդլիբն ու Աֆրին իրար հետ, այդքան տարածք են զբաղեցնում, և մոտ 7-8000 քառակուսի զբաղեցնում են հյուսիսային մասում, որ քրդերի միջանցքը կտրեցին, որ քրդական երկու կողմերը իրար հետ չկպնեն։ Իսկ Իսրայելը օգտվելով առիթից գնդակոծում է Դամասկոսի եւ այլ քաղաքների մոտ ռազմական բազաները, բայց ստանում է հակահարված։ Իսրայելում Իսրայելից հենց հայտնում են, որ այնտեղ շրջակները անընդհատ աշխատում են, քանի որ Սիրիայի կողմից գալիս են հրթիռներ, ճիշտ է, մեկ ընկել է Մերյալցովը, մյուսը ընկել է Ծովի դիմաց, մյուսը Հայֆայի մոտ, մարդկանց վնաս չի տվել, բայց դա զուտ հոգեբանական վախի արդյունքներ են, քանի որ պատկերացեք, քնած մարդը 3-4 ժամը 4-ին շրջակա ինչու է, ինքը պետք է վազի ռազմական ապաստարանները։ Այսպիսի իրավիճակում Իրանը կրկին անգամ իր չնչին կորցրածով հաղթանակ է տանում, այն մեր լավ հարևանը, որը մեզ նաև ուրախալի լուր է, որ ինքն է հաղթանակ տանում։ Իսկ հիմա շարունակեմ մի բանել Պակիստանի համար, որ Պակիստանը ուրեմն պահել է իբր թե ասում էին Պակիստանի կուսակցությունն է Թալիբանը, նրանք են հովանավորում, իրականում երեք ինֆորմացիա տարածվեց, որ Պակիստանում տեղաբաշված այն Թալիբների իբր որ երկրից փախել են, նրանց բոլորին պակիստանցիք ձերբակալել եւ բերդ են նետել, 10 տարի նստել են այդ մարդիկ բերդ։ Այսինքն սուտ խաղ են տալել հաճոյանալով տարածաշրջանի սրան կամ նրան, որի դիմաց նրանք նույնպես պատասխան են տալու։ Ահա այսպիսի հետաքրքիր լուրեր մինչ այս ժամը, եթե լինեն հետաքրքիր լուրեր երեկոյան, կունենանք երեկոյան եթե։